Միջբուհական մրցույթի շրջանակում բեմում հանդիպեցին տարբեր համալսարանների թիմեր՝ ցուցադրելու իրենց հումորի զգացումը, ստեղծագործականությունը և արտիստիզմը։ Էս ինչ եք անում։ Դիլիջանում գրեսոտի ավտոբուսը մի անգամ շուռ եկավ մտանք պատմության մեջ, ասենք ովշոց Ռաուի բեմես ինձ դուրս գա։ Ռուս հայկական համալսարանում շարունակվում է ունիվերսիադան։ Այսօր մրցումների ծրագիրը անցավ ամենավառ և ամենասպասված փուլերից մեկին՝ ուրախների և հնարամիտների ակումբի մրցույթին, ավելի շատ հայտնի որպես ԿՎՆ։ Այս տանաչաներն են ակործվել են նվիրած թաշկինը։ Իմա, գադա, Թաշկինակը ո՞նց է գործում, մտնի։ ծածկցո, արի ես քեզի մկա թաշկինակա, գիտա։ Հենց որ եմ արել։ Մշակույթի տանը հավաքվել էին հայաստանյան բուհերից մասնակիցներ՝ պայքարելու ամենասրամիտ և հնարամիտ թիմի կոչմանը համար։ Շատ քյարթու տղեն, հեռախոսը եկած քարտուղարներին կոֆե դնել է սովորեցնում։ Շատ գրավիչ գառը կոչվում է Վուլգար։ Շատ հումորավոր կրյաները գիշերները անկողնում կտկտում էին։ Մթնոլորտը առաջին իսկ րոպեներից լցված էր ծիծաղով, աջակցությամբ և իրական ուսանողական էներգիայով։ Մասնակիցները հանդիսատեսին ներկայացրին ինքնատիպ, սուր կատակներ, արդիական թեմաների շուրջ և ստեղծագործ բեմադրություններ, որոնցում հեշտությամբ ճանաչելի էին ուսանողական առօրյալի իրավիճակները։ Յուրաքանչյուր թիմ առանձնանում էր իր ոճով։ Ոմանք շեշտը դնում էին ինտելեկտուալ հումորի վրա, ոմանք խարիզմայի և դերասանական խաղի, իսկ մյուսները նվաճում էին դահլիճը անսպասելի շրջադարձերով և իմպրովիզացիայով։ Հանդիսատեսը ակտիվորեն աջակցում էր մասնակիցներին ծափահարություններով և ծիծաղով, իսկ ժյուրին իր հերթին գնահատում էր ոչ միայն հումորը, այլև արտիստիզմը, ինքնատիպությունը և մատուցման ձևը։ Այս երեկոն ևս մեկ անգամ ապացուցեց, որ ԿՎՆ-ը պարզապես խաղ չէ, այլ իսկական արվեստ՝ մարդկանց միավորելու հումորի միջոցով։ Միջոցառումը բոլոր ներկաներին պարգևեց դրական լիցքերը և դարձավ հիանալի հնարավորություն տարբեր բուհերի ուսանողների համար ծանոթանալու և կիսվելու զգացմունքներով։